կայացրել, որպիսի եք կեղտոտ անունը մաքրի կոռուպցիա անվանումից, բայց դա ձեզ չի հաջողվելու։ Դուք դատարաններում ինչքան ուզում եք քաշեք, մենք ձեզ ավելի շատ ենք քաշ տալու դատարան։ Դուք չհամարձակվեք Հայաստանի կառավարությանը շանտաժի լեզվով ասել 2 միլիարդ դոլար պետքա փոխտակ։ Մեկ տարի անց դուք հիմա ասում եք, որ 700 միլիոն դոլար է։ Մի երկու տարի հետո էլ կարող ատուք մեզ մի 2 միլիարդ դոլար տակ, որ պրծնեք Հայաստանի կառավարությանը եւ Հայաստանի քաղաքացիներին վնաս հասցնելու հստակ պահանջից։ Ի վերջո հասկացեք, մեր սարերը, որով վնասել եք, դուք հատիկ-հատիկ պիտի վերականգնեք։ Այն հողերը, որը 10 հեկտարա հենց հիմա բացահայտված, այդ հողերը պատկանում են Գնդեվազի գյուղացիներին եւ մեր համայնքին։ Մենք ենք որոշում մեր համայնքում ինչ տնտեսություն զարգացնել։ Մեր հողերը պետք է վերադարձնել մեզ։ Սա միայն մեզ է պատկանում։ Լիդիանը այս պահին ոչ մի հող չունի։ Ամբողջը կոռուպցիոն ռիսկերով ձեռք բերված, գործարներով ձեռք բերված հաստատիղթեր են։ Այդ ամբողջը գրված է նաև այստեղ։ Այս ռիսկերի մասին նաև գրված է այստեղ, թե մեր հողերի տարածքում ինչերա պատրաստվում անել Լիդիանը։ Մենք դա ձեզ թույլ չենք տալու։ Մեր 3000 ստորագրությունը մեր համայնքի ջերմուկ համայնքից։ Դա մեր լեգիտիմությունն է։ Ընտրություններից անցել է 6-7 ամիս, բայց պետք է հաշվի առնել, որ ամենամեծ լեգիտիմությունը ժողովրդին է պատկանում։ Լեգիտիմությունը ունի ժողովուրդը իր 3000 ստորագրությամբ, ու դրա դեմ ձեզանից որևէ մեկը որևէ բան անել չի կարող։ Մեր ուղիղ ժողովրդավարությունը մեկ քայլ առաջ է ձեր, այսպես ասած, հակակոռուպցիոն կառավարություն անվան տակ գործող կառավարության այսպես սխալներից։ Հաշվի առեք սա, որովհետև դուք անցնում եք Ռուբիկոնը։ Այդ սահմանից անկում մենք անցնելու ենք կոնկրետ բարիկադներ ենք ստեղծել։ Ու հետո մեզ չմեղադրեք, որ մեր նախկին ընկերները հայտնվելով կառավարությունում հանրապետական կուսակցության ծրագրերը փորձում են միջև վերջ իրականություն դարձնել։ Ուժը կորցրած ճանաչ